Ռաբոտը սկսվել է Մեսրոպի նախաճաշ տալով, այնուհետև մի քանի գնումներ եմ իրականացրել, արդեն խանութից մթերային գնումներ, եւ այսօր ընդհանուր վիդեոյի մեջ ցույց եմ տալու Մեսրոպի բոլոր խաղալիքները, որոնցով ինքը խաղում է, նաեւ ցույց եմ տալու գորգը, որը երկողմանի է եւ կրկին պատվիրել ենք Wildberries-ից, եթե հետաքրքիր կլինի, կարող եմ արտիկուլը ներքևի հատվածում թողնել, եւ դուք նույնպես եթե ցանկանաք պատվիրեք, բավականին մաչելի գնով ենք մենք պատվիրել, իհարկե հիմա ինքը կրկին թանկացել է, ամեն դեպքում արտիկուլով կարող եք հետևել եւ իհարկե գնիտատանման դեպքում դուք էլ պատվիրեք։ Մանաս բոլորի Մեսրոպը ունի բավականին քիչ քանակով խաղալիքներ, որոնցով ինքը խաղում է, եւ դա ինքն որոշումն է։ Ես ընտրել եմ խաղալիքներից ավելի օգտակարը եւ անհրաժեշտը, որով պետք է խաղա Մեսրոպը, իր երևի թե 4 ամսական սկսած Մեսրոպը արդեն իսկ սկսել էր ուսումնասիրել ձեռքի բռնիչները նմանատիպ, հա, բռնիչներով, ունեցել է իհարկե երկուսը եւս, որը այս պահին չկա կորցրել ենք խաղալիքներից, այդ փոքր ժամանակվանից սկսել է խաղալ հենց սրանցով, այսպիսի խաղալիքներով, փոքրիկ շղշղկան եւ իհարկե գույներով հարուստ, որպեսզի իր աչքը շոյի։ Մեքենաներից Մեսրոպը ունի 2 մեքենա որպես խաղալիք, հա, իհարկե այն մեծը, որը իր համար հեծանիվի, հա, դեր է կատարում, դա չեմ հաշվում, որոնցով խաղում է Մեսրոպը հիմնականում ակերով, պտտում է ակերը, չգիտեմ ձեր որդիները կամ երեխաները առհասարակ նույնպես անում են այդպես թե ոչ, ընդհանրապես չի կարողանում այսպես, հա, չի անում այսպես, որ խաղա, հրի, խաղա, հիմնականում խաղում է ակերով, պտտում է ակերը։ Քայլակն է իր, որոնք այսպես հարմարություն են, շատ գեղեցիկ, շատ հարմար, ձայնային, լսողական ինքը հենց հատուկ այսպես ձայն է հանում, սա է, որ ինքը թերթում է, կարողանում է իր ձեռքի մոտորիկան կարող է զարգացնել հանգիստ, պտտակներնա, որ շատ հաճախ Մեսրոպ օգտագործում է, որտեվ սովորությունից ձեռքով այսպես խաղում է, երաշտական իհարկե այստեղ դաշնամուրն է փոքրիկ, եւ սա դեռ փոքր է, Մեսրոպը չի կարողանում, ես եմ հիմնականում կլոր եմ նկարում այստեղ, այսպես քարակուսի եւ այլն, եւ բացատրում եմ քարանկյուն եւ բացատրում եմ իրեն, լսողության համար տեսեք, սրանով շատ է խաղում Մեսրոպը, փոքրիկ դաշնամուրը եւ ձայնային եւ լուսային էս էֆեկտը իրեն շատ է դուր գալիս, գրեթե օրվա կեսը համարյա սրանով է ձգտում խաղալ, որտեղ էլ որ լինի, եթե մի փոքր էսպես ձայնը հանես, ինքը արագ մոտիկանում է այս խաղալիքին։ Բնականաբար պիրամիդ կան, որը կարծում եմ բոլոր երեխաները ունեն եւ շատ լավ է որ ունեն, իրենց մոտորիկան, հիշողությունը, գունային ամբողջը զարգացնում է, այս շարիկները ես ինքս եմ հավաքել իրեն այսպես ամանի մեջ, ինքը շատ հաճախ ուսումնասիրում է, այսպես պտտում է, շոշափում է եւ այլն, կենթանիները, որը կարծում եմ շատ կարեւոր է որ երեխաները ունենան, դեռ Մեսրոպինը սա քիչ է, ես մի փոքր ավելացնելու եմ շուտով, Երևան մոլի Բեկեմոտիկ խանութում բավականին մեծ տեսականի կա, շատ լավ խաղալիքների եւ շոշափելու եւ ճանաչելու համար երեխաներին, Մեսրոպն արդեն 10 ամսական է եւ կարծում եմ պետք է սկսել այդ ամբողջով զբաղվել, նույնիսկ ուշ է արդեն, դեռ գիտի այսքանը կենթանիներից, տեսեք ինքը շոշափում է, խաղում է, շատ ուշադ իր ուսումնասիրում է, ինքեսպես ոչ շատ փափուկ, բայց հարմար խաղալիք է, եւ իհարկե այս նոր խաղալիքը, որը մայրս է ռեբելս ուղարկել կրկին, ինքը շատ լավ զարգացնող խաղալիք է, սա դաշնամուրն է, վերջում անջատվում է ինքնուրույն, տեսեք ինքը բոլոր կողմերից ունի իր խաղալու հնարավորությունը, շատ հաճելի խաղ է եւ ժամերով կարող ես նստել զբաղվել, տեսեք այսպես մարտորիկան է զարգացնում, գունային էլի էֆեկտներ կա ամբողջը, եւ այստեղ հայելի կա, Մեսրոպը շատ է սիրում իրեն նայել հայելիով, այստեղ էլ կա այդ հայելին, բարեբախտաբար ցույց կտամ ինչպես է Մեսրոպը խաղում սրանց հետ, եւ կտեսնեք թե ինչքան երկար ժամանակ կարող են նստել եւ խաղալ այս խաղալիքով, շատ գոհ եմ այս խաղալիքից, բավականին հարմար զարգացնող խաղ է, տեսեք ինքը երկար նստում է այսպես, խաղում է այս խաղալիքի հետ, այսքանը, նշեք ձեր երեխաները, ձեր փոքրիկները ինչպես են խաղում, ինչքան ժամանակ են տրամադրում խաղալիքներին։ Վերջ, սիրելի ընկերներ, այսօրվա համար այսքանը, շնորհակալ եմ, որ ձեր ժամանակը տրամադրել եք ինձ, եւ շնորհակալ եմ, որ դիտում եք։